ԵԽԽՎ-ում ադրբեջանցիները գրեթե հրեշտակներ են դարձել։ Հայատյաց Սամեթ Սեյիդովի ուսերից քիչ է մնում թե վերաճեն այն պահին, երբ եվրոպացիներին պատմում է հայերի հետ անցած գնացած թշնամության ու լուսավոր ներկայի մասին։ Այսօր մենք չպետք է մտածենք պատերազմի մասին, որովհետև Հայաստանի ու Ադրբեջանի միջև արդեն ստորագրվել է խաղաղության համաձայնագիր։ Մենք պետք է մտածենք վստահության ամրապնդման մասին, այն մասին, թե ինչպես պետք է ստեղծենք նոր մթնոլորտ, ինչպես կարող ենք բերել Եվրոպայի խորհրդի արժեքները մեր տարածաշրջան։ Ցավոք, որոշ խմբեր փորձում են խոչընդոտներ ստեղծել այս խաղաղության գործընթացի համար։ Try to create obstacle for this peace process. Սեյիդովը ուրախ է, որ վեհաժողովի ընդունած վերջին բանաձևը նախկինների պես հայամետ չէ։ ԵԽԽՎ-ն կոչ է արել ինչպես Ադրբեջանին, այնպես էլ Հայաստանին վերադարձնել ռազմագերիներին, թեև Ադրբեջանը չի պնդում, որ Հայաստանում ադրբեջանցի ռազմագերիներ կան։ Ի տարբերություն առաջին ելույթի, որտեղ Հայաստանի պատվիրակության ղեկավարը շատ կարճ էր խոսել ռազմագերիների մասին, այս անգամ Ռուբեն Ռուբինյանը Սեյիդովին հիշեցրեց, ինչու են դժվարանում վստահության մթնոլորտ ստեղծել։ Ադրբեջանի քոլիգ Միստր Սեյիդով Պարոն Սեյիդովը եւ Ադրբեջանի իշխանությունները այսպես են պատկերացնում վստահության մթնոլորտի ամրապնդումը։ Եթե այո, ապա դա շատ տարօրինակ է, որովհետեւ չեմ կարծում, որ մարդկության պատմության մեջ եղել է այնպիսի օրինակ, որ նացիստական գաղափարախոսությունը բերի վստահության մթնոլորտի ամրապնդման։ Նստաշրջանի առաջին օրից ռազմագերիների ազատման պահանջով վեհաժողովի միջանցքում պարզած պաստառը Մարուկյանը նաև ելույթի ժամանակ է ցույց տալիս։ Կոչ անում Եվրոպայի խորհրդին ճնշել Ադրբեջանին հայ ռազմագերիներին ու քաղաքացիական անձանց ազատելու համար։ Ադրբեջանը մեծարում է իր զինվորներին, որոնք գլխատում են հայ ռազմագերիներին եւ կտրում Շուշիի տարեց խաղաղ բնակչի գլուխը։ Եվ այսքանից հետո նրանք խոսում են վստահության ու խաղաղության մասին, միայն ահաբեկիչներն են պատանդներ պահում ու հետո նախապայմաններ դնում նրանց ազատելու համար։ Իրեն ահաբեկչի պես պահող երկիրը ինչպես կարող է լինել Եվրոպայի խորհրդի անդամ պետություն։ Այդ մարդիկ պահվում են Ադրբեջանում ոչ այն բանի համար, որ ինչ որ հանցանք են գործել, այլ պարզապես, որովհետև հայեր են։ Կարող եք դուք պատկերացնել, որ 21-րդ դարում մենք Եվրոպայի խորհրդի անդամ պետություն կարող ենք ունենալ, որը ռասիստ է։ Հայաստանի պատվիրակությունը վեհաժողովականներին նաև պատմել է, որ հրեշտակային կերպարով Սեյիդովի երկրում այսպիսի դրոշմանիշ են թողարկել, իբրև թե Արցախի տարածքը մաքրում են հայերից։ Լիլիթ Մուրադյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։